Դերասանուհի Անի Երանյանը հրապարակել է կադրեր ցույց տալով, թե ինքը եւ լրագրող Մհեր Բաղդասարյանը ինչպես են միասին ճաշում։ Տպավորություն է, որ նրանք այլևս չեն թաքցնում իրենց հարաբերությունները։ Արդեն տևական ժամանակ է, ինչ համացանցում քննարկվում է նրանց հավանական սիրավեպը։ Վերջերս Անին երկրորդ անգամ Մհերին հարցազրույց է տվել տետ-տատետ հաղորդման շրջանակներում։ Անի խոսել է իր և Մհերի սիրավեպի լուրերի մասին, նա նշել է, որ որևէ մեկը չգիտի ինչ է իրականում կատարվում, տարբեր վարկածներ են քննարկում։ Դրան ի պատասխան Մհերը նշել է, որ ինքն էլ չի հասկանում, թե ինչ է կատարվում, սակայն ընթացքն իրեն դուր է գալիս։ Մհերը նաև հարցրել է, թե ինչպես Անին կմեկնաբանի այն ամենը, ինչ մարդիկ տեսնում են լուսանկարներում և տեսանյութերում։ Անին կատակով պատասխանել է, որ չի ցանկանում խոսել իր անձնականի մասին, ինչին ի պատասխան լրագրողը հետաքրքրվել է. Արդյոք Անին լավ և երջանիկ է, դերասանուհին դրական պատասխան է տվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։